boludo, fue tu medicina, me laburé, quini, patraste. Բայց գինու համար անհրաժեշտ են այն պտուղները, որոնց մեջ հիմնականում շաքարը բարձր տոկոսայնությունը կազմում է։ Բնականաբար նռիցել է հնարավոր, մոշից էլ, հատապտուղներից էլ, բայց քանի որ գինին դա աստվածային խմիչք է համարվում և գինի կոչվելու իրավունք ունի միայն խաղողից պատրաստված խմիչքը և միայն սեղանի օրդինար, այսինքն դառը գինիներն են համարվում գինիներ։ Իսկ մնացած խմիչքները, որոնք պատրաստվում են, կլինի դա պտուղներ, հատապտուղներ, դրանք կոչվում են ուղղակի թնդեցրած խմիչքներ, որովհետև գինու, այսինքն պատրաստման պրոցեսը այնպիսին է, ինչ է դա իրենց ներկայացնում։ Եթե պտղի մեջ կա շաքար, շաքարը ճեղքվում է, այսինքն հիմնականում պտուղների մեջ ինչ են, ֆրուկտոզա և գլյուկոզա և սախարոզա, այդ շաքարները ճեղքվում են, վերածվում են սպիրտի և խմորման ընթացքում այդ շաքարները, որ վերածվում են սպիրտի, դառնում են թունդ ալկոհոլային խմիչք։ Բայց գինին դա շատ երկար պատմություն ունի, դարերի խորքից եկած, և նորից են կրկնում, որ գինի կոչվում միայն սեղանի օրդինար դառը գինիները։ Իսկ ինչ վերաբերում է տեխնոլոգիական պրոցեսին, եթե ուզում ես որակյալ գինի ստանալ, առաջնային պետք է աշխատես այգում, որովհետև եթե որակյալ այգին չմշակես, որակյալ բերք չստանաս, դու չես կարող ունենալ որակյալ գինի։ Եթե անգամ ունես ամենաժամանակակից գործարանը, ամենաժամանակակից սարքավորումները, բայց քո հումքային բազան որակյալ չի, դու չես կարող որակյալ գինի ստանալ։ Եվ գինեգործի միսիան կայանում է նրանում, որ ինքը աշխատի այգում, որովհետև եթե լավագույն գինիները, որոնք աշխարում կան, եթե ստանում են որակյալ գինիներ, դա նշանակում է, որ գինեգործը իր սրտացավ և իր հիմնական աշխատանքը սկսել է հողագործ, այգեգործ մարդկանց հետ, այսինքն այգիներից, որովհետև նայած գինու տեսակից, թե դու ինչ դասի, ինչ որակի գինի ես ուզում ստանալ, խաղողները ունեն հասունացման էտապներ և կա հասունացում, տեխնոլոգիական հասունացում և գեր հասունացում։ Նայած գինու տեսակից, թե դու ինչ գինի ես ուզում պատրաստել, այգուց դու ինքդ պետք է, գինեգործը պետք է գնա այգի, հետևի խաղողի հասունացմանը և համաձայնեցնի խաղողագործի հետ, թե երբ պետք է այդ խաղողները հավաքեն։ Եվ խաղողները հավաքելուց հետո ցանկալի է և նպատակային է, որ մաքսիմում 4 ժամ հետո այդ խաղողները վերամշակվեն, որպեսի որակական փոփոխությունների չենթարկվեն։ Եվ ցանկալի է, որպեսի եթե խաղողը հավաքում եք, դուք ֆիլմերի մեջ կամ գրքերում կարդացած կլինեք, որ հատուկ կողովներ են եղել, այդ կողովներով մարդիկ խաղողը հավաքել են, դա ինչ նպատակ է հետապնդել։ Որոշակի քանակություն կա, այսինքն ինքը իրենց ինչ է ներկայացնում խաղողը, ողկուզ է, չէ, հասունացած արդեն խաղողը, եթե մասան մի քիչ շատ է լինում, սկսում է ճնշում գործադրել և խաղողի ողկուզը վնասվում է և այդ ժամանակ ինքը արդեն ոչ ցանկալի պրոցես է գնում, որը նպատակային չի։ Դրա համար այդ կողովները նախատեսված են այն քանակի համար 12-ից մինչև 15 կիլոգրամ, որտեղ այդ քանակության պարագայում, եթե հատիկ-հատիկ խաղողը հավաքվում է լսում այդ կողովների մեջ, խաղողը չի վնասվում։ Իսկ հիմա արդի ժամանակներում, ներկայիս պայմաններում նպատակային է օգտագործել հատուկ արկղեր, որոնք նույնպես և այդ արկղերում լցվում են խաղողները 12-ից 15 կիլոգրամ, ոչ ավել, որպեսզի կարողանաս ստանալ որակյալ արտադրանք, որակյալ գինի։ Եվ այդ պարագայում, այդ պարագայի հետ հանդերձ, նաև անգամ այգուց սկսվում է խաղողի տեսակավորումը,
Այսինքն որակյալ խաղող պետք է հավաքես այգուց։ Լսվելով արկղերը գալիս են համապատասխան գործարան, բերվում է համապատասխան գործարան եւ այդ գործարանում հատուկ եթե նորից եմ կրկնում ես որակյալ գինի ստանալ, հատուկ տեսակավորման սեղաններ կա, որտեղ աշխատողների կանգնած են եւ այդ արկղերից դատարկվում են այդ տեսակավորման ժապավենային սեղանի վրա, որ դատարկվեց ինքը այսպես ժապավենը ասենց պատտվում է եւ գնում է եւ աշխատողները սկսում են ընտրել խաղողը։ Եթե առաջի հերթին, եթե այգուց եկել են չորացած տերևներ, փչացած ողկույզներ կամ կանաչ խաղող, չհասունացած խաղող, այդ ամենը մինչև վերամշակումը հանվում է այլ նպատակներով օգտագործելու համար։ Այսինքն այդ խաղողն էլ կարելի է վերամշակել, մշակել եւ նա այլ տեխնոլոգիական process, այսինքն գնա թորման եւ այնտեղ այն նրանից կստանան խաղողի օղի, բայց գինու համար ինքը որպես այդպեսի ցանկալի չի, որովհետև դա որակի վրա ազդում է։ Եվ ինչպես ասացի, 4 ժամ, մաքսիմում 4 ժամվա ընթացքում այդ այգուց վերված գործարան խաղողը պետք է վերամշակվի։ Վերամշակման համար, ինչպես գիտեք, կա տեխնոլոգիական process, սխեմա, ինչպես ասացի, գնում է տեսակավորման սեղանը, տեսակավորման սեղանից հետո ինքը լցվում է ժապավենային տրանսպորտյոր մեջ, որը բարձրացնում եւ լցնում է ջարդից չանչանջատիչ։ Այսինքն ջարդից չանչանջատիչը ինչերից ինչ է ներկայացնում։ Դա ողկույզը, չանչը, կանաչ մասը, խաղողի ողկույզը, գիլ, խաղողի դիլաները փոկում է այդ չանչից, այդ ողկույզից եւ առանձնացնում է։ Եվ նրա ներքևի մասում կա հավաքման բունկեր, այդ հավաքման բունկերի վրա կան գրտնակավոր ջարդիչ, որ խաղողը լցվում է նրա մեջ, ինքը այսպես պատտվում է եւ որոշակիորեն խաղողին ջարդում է։ Այդ ջարդված խաղողը լցվում է փլուշապոմպի մեջ, փլուշապոմպը մղում է արդեն համապատասխան, եթե կարմիր գիններ ենք պատրաստում, կարմիր գիները տեխնոլոգիա է, այդ ջարդված մասը ինքը լցվում է պահամանի մեջ եւ այնտեղ արդեն սկսվում է խմորումը։ Իսկ սպիտակի տեխնոլոգիան այդ ջարդից չանչանջատից հետո լցվում է փլուշապոմպի մեջ, իսկ փլուշապոմպը մղում է արդեն մամլիչի մեջ անմիջապես։ Որ լցվում է մամլիչի մեջ, այդ դա կոչվում է խաղողի փլուշ, այսինքն դա իրենց ինչ է ներկայացնում, ջարդված արդեն մասը է, որի մեջ կա խաղողի հյութը, պտղամիսը, կա խաղողի մաշկը, կաշին եւ խաղողի կորիզը, որ լցվում է մամլիչի մեջ, մամլիչի այդ լցման ընթացքում ինքը անջատվում է ֆրակցիաների, այդ ջարդված մասը լցվելով հանդերձ ինքը արդեն ինքնահոս քաղցում, այսինքն այդ հյութը խաղողի ինքնահոս քաղցում, ինքը առանց միջամտության, առանց մեխանիկական միջամտության ինքը անջատվում է, դա կազմում մոտավորապես 50%, եւ այդ ինքնահոս քաղցում ինքը տալիս է որակյալ, ամենավորակյալ գինին։ Իսկ մամլման ընթացքում արդեն մամլիչը իրենց ինչ է ներկայացնում, ներկայիս արդի ժամանակներում օգտագործում են պնևմատիկ մամլիչներ, դա մի գլան է, որի մեջ կա փուչիկ, փուչիկը գիտեք, մեր սովորական փուչիկը, բայց դա արդեն շատ ավելի խիտ փուչիկ է եւ նա ամրացված է այդ գլանի մի մասի։ Այդ փուչիկը ճնշման տակ, այսինքն օդ են տալիս դրան եւ ինքը սեղմում է, եւ այնտեղ կան դրենաժներ, այսինքն ծակոտկեն մասը, որ սեղմում է, այդ հյութը անջատում է, այսինքն այդ պինդ մասայի մեջ ինչ մնացել է, ինչ հյութ մնացել է, դա անջատում է։ Դա արդեն գալիս է առաջի երկրորդ ֆրակցիան է, որ նույնպես գնում է դեպի խմորման process-ին, առանձին պահամանի մեջ է հավաքվում, եւ հետագայում երկուսն են, որ արդեն խմորվում են, գինի են դառնում, այդ ինքնահոսը առանձին, իսկ առաջի երկրորդ ֆրակցիաները արդեն էգալիզացիայի ժամանակ են օգտագործվում, այսինքն գինեգործը համտես է անում, որակական գնահատական է տալիս, ինչպես նաեւ ֆիզիկո-քիմիական լաբորատոր անալիզների հիման վրա,
որակական ցուցանիշներից ելնելով արդեն կարող են օգտագործել տարբեր գինիներ պատրաստելու համար։ Դա սպիտակի եղանակ։ Իսկ արմիրը այդ ջարդված մասսան լցվում է պահամանի մեջ եւ խմորումը գնում է արդեն այդ մասսայի մեջ։ Դրա նպատակը ո՞րն է։ Քանի որ խաղողների մեծ մասը կարմիր խաղողների դրա պտղամիսը ներկված չի, իսկ ներկանյութերը գտնվում են կաշվի մեջ, այդ խմորման պրոցեսում առաջանում են նորագոյացումներ, քիմիական պրոցես է գնում եւ այդ ներկանյութերը իրա ինքը արդեն անցնում է գինու մեջ։ Եվ ցանկալի, այսինքն տեխնոլոգիական պրոցեսից գինեգործի աշխատանքից ելնելով, թե ինչ կարգի, ինչ որակի գինի է ստանում, խմորման պրոցեսը կարող է շատ երկարաձգվել։ Ընդհանրապես խմորման պրոցեսը ինչու՞, ինչ է իրենից ներկայացնում։ Գոյությունի խմորման սկիզբ, բուն խմորում և խմորման ավարտ, որը տևում է 7-ից 11 օր։ Բայց դրա համար, որպեսզի ճիշտ խմորման մաճառը դա քաղցում, որ սկսում է խմորվել, արդեն 3-5% որ շաքարը ճեղքվում է եւ վերածվում է սպիրտի, այդ ժամանակ ինքը մաճառը դա է։ Խմորման պրոցեսը որպեսի վերահսկե, դրա համար անհրաժեշտ է կարողանալ պահպանել ջերմային ռեժիմ։ Այսինքն, եթե ուզում ես քո խմորման պրոցեսը նորմալ ընթանա, պետք է կարողանա սպիտակների համար 18-ից 20-25 աստիճան ջերմաստիճան կարողանաս խմորվել, ինչպես ասեցի, դա շաքարի ճեղքումն է, որը վերածվում է սպիրտի։ Եվ այդ ժամանակ նաև անջատվում է ացխաթուղ գազ եւ բարձր ջերմություն։ Այդ բարձր ջերմության հետևանքով, որպեսզի մենք կարողանանք շաքարի ճեղքումը ճիշտ կատարել եւ ճիշտ քիմիական վերափոխում տեղի ունենա, պետք է պահել ջերմային ռեժիմ։ Որովհետեւ եթե մենք թողենք ինքնահոսի, այսինքն անմիջապես սկսի բուրը խմորում, ինքը կարող է շատ բարձր ջերմաստիճան, 40-45 աստիճան ջերմաստիճան բարձրանա, մասսայի եւ այդ պարագայում շատ արագ խմորման պրոցեսը կավարտվի։ Իսկ դա ցանկալի չի, որովհետեւ ինչքան ասեղնային խմորում գնա, այնքան նորագոյացումները շատ ավելի շատ կլինեն։ Իսկ այդ նորագոյացումների մեջ ինչի՞, ներկանյութերն են, բուրումնավետ նյութերն են, ֆենոլներ, անտիցիաններ, դրանք որ քիմիայի հետագայում անցնեք, արդեն կծանոթանաք այդ բոլոր քիմիական նյութերի հետ, որ իրենցից ինչ են ներկայացնում։ Հիմա անցնենք այն գինուն, որը դուք այս տարի համատեղ ուժերով փորձել եք պատրաստել։ Հիմա լսում եմ ձեզ, ինչ աշխատանքներ եք կատարել, ոնց եք սկսել ու ինչ ընթացք է ստացել և ուր ենք հասել։ Ուրեմն պայմանավորվեցինք աշտարակած մառանի հետ, իրենց խաղողը պետք է ընդունեին կիրակի օրը, մեր համար էլ խնդրեցինք, որ վերցնեն արենի սորտի խաղող, այդպես գնացինք սովորողներով, մի երկու ուսուցիչներով, ճզմեցինք ռետինա սապոգներով, հետո լցրեցինք երկու պլաստմասե տարաների մեջ, մեծ 100 կիլոգրամի չափով մենք դա արեցինք, չնայած կրթամալերի 2000 կիլոգրամ այլ աղավնաձորում, չգիտեմ այնտեղ ինչպես են արել, մենք մեկ խմբով այդպես արեցինք։ Բերեցինք այստեղ, մի քանի օր հետո եկան, նոր չանչերից ազատեցին, լցրեցինք արդեն էմալապատամանի մեջ, որովհետև այդ ժամանակ դեռ մեր ապակե տարաները չէին վերել, հետո հաջորդ օրը տեղափոխեցինք ապակե տարաների մեջ ու մնաց մի շաբաթ, հետո քամեցինք մի անգամ, նստվածքը թափեցինք, հետո երկրորդ անգամ նորից, երևի մի 10 օր էլ այդպես մնաց, 10 օր հետո նորից քամեցինք, սկզբում շատ քաղցր էր, որ խմում էինք, բնականաբար մենք մի քիչ շաքարավազ ենք տվել, 3 կիլոգրամ 100 կիլոգրամի համար,
ասացին որպիսի քացող ինչի համար չեմ հիշում ինչի համար է դες խոտ դա ոչ ցանկալի ոչ էլ նպատակը քանի որ խաղը յամիշ բանական շաքարի մտակում ուղղակի խնդիրը կարելի է դրանում եթե ուզում ենք բորակյան ունեցել ստանալ պետք է օգտագործել խմորասնկերի մաքուր կուլտուրա եթե դա չկա բնականաբար այգուց գալիս են վայրի խմորասնկեր որոնք այդ խմորման պրոցեսը կառավարում են շաքարի ավելացնելու անհրաժեշտություն չկա իսկ մի քիչ եւ այն այն տեխնոլոգիական պրոցեսը, այսինքն որով դու կարել ես, դա ուղղակի ինչպես մեր ժողովրդի մեջ նստած է, որ այն գյուղացիները, որոնք ունեն բաղավարիներ, իրենք գինեգործներ են։ Դա ավանդական ընտանեկան գինեգործություն է, որոնք եկել են իրենց պապերից, անցել են իրենց ծնողներին, հետո իրանք են փորձում կատարել, դա որոշակի շեղումներում դա ընտանեկան գյուղացիական գինեգործական պրոցես է, որ դու կատարել ես, բայց կարևորն է, որ ցանկություն կա եւ նպատակ կա։ Ճիշտ։ Հա, չէ, սկսել, որովհետեւ որ ասում եմ, ռիսկը գործի կեսն է։ Մտնել այդ գեղեցիկ արվեստի մեջ, դա արվեստը ոչ թե արհեստ, իսկ ինչ վերաբերում է հետագայում, բնականաբար արդեն աշխատելով, խորհուրդներ հարցնելով շատ ավելի պրոֆեսիոնալ եւ մասնագիտացված մարդկանց հետ ժամանակի ընթացքում ճիշտ տեխնոլոգիական պրոցեսով, այդպես ճիշտ ուղիով հաջորդ փուլը կարող ենք շարունակել։ Որովհետեւ ես նորից եմ գտնվում, ես ձեր գինին փորձեցի, ինքը ես չեմ կարող ասել, որ շատ բարձր որակ է, բայց կարևորը նաև, որ ինքը օտար համբոտ չունի մեջ։ Հա, ես չեմ կգտա։ Համերանգը շատ համահունչ է։ Եվ հիմա փորձենք տեսնենք ինչ է ստացվում եւ փորձենք խորհուրդ հետագա քայլեր ինչպես կատարել, որպեսզի այդ գինին գոնե եթե չի կարող որակապես լավանալ, ուրեմն մնա ստաբիլ։ Եվ որակը չկործնի։ Լավ, գնանք տեսնենք գինին։ Գնանք տեսնենք։ Այսինքն ձեր բանի համար։ Հա, այսինքն էլի կարող են տարբեր բաներ ձեռք բերել։ Շատ կոլբաներ, մեզուրկաներ, ջերմաչափ, սպիրտաչափ, ինչ ուզեք, այսինքն մասնագիտացված ինքը կենտրոնա, խանի պահեստա։ Հա։ Այնտեղ եւ նյութեր կան, այսինքն ձեր լսարանի համար, քիմիայի դասընթացների համար այնտեղ բոլոր նյութերը կարող եք ընտրել։ Ֆոտոնեմիա։ Եղանելու կոլբաներ, ամեն ինչ։ Կակրաս ուզում էինք, որտեղ լաբորատորիայի համար։ Հա, ասում եմ, էլ այնտեղ ամեն ինչ կա։ Եվ այնտեղից ինչի՞։ Հա, ինչ ասի։ Ձերք եք բերում սննդային պարաֆի, եւ մի փոքր ես ուղղակի պիտի գրեք, որ անունը չի։ Կալիումի բիմետաբի սուլֆիդ, այսինքն դա փոշի ծծումն է։ Դրանով ինչ են անում։ Դա ախտահանի չէ։ Նայեք, հիմա այստեղից եթե այս ռետինո խողովակով ուզում եք գինին քաշել, չէ, անպայման, կամ ինչ-որ տարաների մեջ այստեղ լվացիկ ջրով, մի հատ դրանով անպայման պետք է ախտահանեք, նոր լցնեք, նաև ինքը նաև գինու մեջ են տալիս, ուղղակի ձեր փոքր քիչ քանակությունը դրա անհրաժեշտություն չկա։ Այսինքն հետագայում մեր համագործակցության ընթացքում այդ ամեն ինչը ես կասեմ։ Փոխանցեք մեզ։ Իհարկե։ Տեխնիկա։ Որովհետև իսկ ինչ վերաբերում է այստեղ, նայեք, հիմա միառ ժամանակ հետո ինքը սառը տեղ որ մնաց, ինքը էլի նստելու է։ Հա։
էլի պետք է նստվածքից անջատեք։ Դա ճիշտ է։